Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, 168-ը շարունակում է աշխատանքը, եթերում Ռևյուն է, մեր տաղավարում այսօր հյուրընկալել եմ Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ Խոսրով Հարությունյանին, շնորհակալ եմ պարոն Հարությունյան մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Հարությունյան, 2008 թվականի մարտի 1-ի գործով զանգվածային անկարգություններ հրահրելու և կազմակերպելու համար ժամանակին դատապարտված Նիկոլ Փաշինյանը մարտի 1-ից 2008-ի մարտի 1-ից 13 տարի անց 3 Հանրապետության հրապարակում դարձյալ հրավիրել էր հանրահավաք, որտեղ խոսեց այն մասին, որ ըստ էության իր համար մարտի 1-ի գործը բացահայտված է, ապա հավելեց՝ սպանությունների ֆոնն է բացահայտված։ Նիկոլ Փաշինյանը 2018 թվականին ևս այդ նույն հրապարակում հայտարարում էր, որ մարտի 1-ի գործը բացահայտված է, հիմա 3 տարի անց ասում է՝ սպանությունների ֆոնն է բացահայտված։ Ըստ ձեզ, այդ հրապարակում հայտնված մարդիկ, այնտեղ հավաքված մարդիկ կարողանում են տարբերակել ու զգալ այս հակասական հայտարարությունները և առհասարակ Նիկոլ Փաշինյանը այսպես իրարամերժ հայտարություններ անելով միջև ուր կարող է հասնել։ Ճիշտ ասած, ես չգիտեմ ինչ նշանակում սպանությունների ֆոն, դա ինչ-որ բառապաշար է կամ բառերի հաջորդականություն, որը բովանդակություն չի պարունակում։ Սպանություն սպանություն է, ֆոնս որն է։ Դրաման ես դժվարանա մեկնաբանել, իդեպ շատ դժվար է մեկնաբանել Փաշինյանի շատ ու շատ խոսքերը, մտքերը, անհասկանալ է, թե նա ինչպես է մտածում եւ ինչ է։ Ինքը բարերը շարադրում է, ինչ-որ գեղեցիկ միջարարություն, սպանությունների ֆոնը այլևս ակնհայտ է, այսինքն ինչ, որ սպանություններ են եղել, բոլորս գիտենք, դրա համար ֆոնը պետք չէ, հա։ Բայց եթե փորձենք ըստ էության անդրադառնանք, կարծեք թե ձեր հարցադրման ենթատեքստը այն էր, որ 2008 թվականի մարտի 1-ի անկարգություններ հրահրողը և դե ֆակտո և դե յուրե այդ բոլոր այդ թվում այս պանությունների պատասխանատուններից մեկը այսօր խոսում է մարտի 1-ի ուրեմն բացահայտումների մասին։ Ես նախ պետք է ասենք, որ դա Փաշինյանի բնորոշ է։ 44-օրյա պատերազմի ընթացքում Հայաստանը դավադրաբար, Արցախը դավադրաբար պարտության մատնելով, մենք այսօր շատ ու շատ հարցեր ենք, ելույթներ ենք իրենից լսում, չէ, որոնք խոսում են Հայաստանը նորովի կառուցելու, Սյունիքը մեր պետականության ողնաշարն է, այնպես որ լեզվի տակ փուշ չկա։ Բայց եթե մենք փորձենք առարկայորեն խոսել 2008 թվականի մարտի 1-ի իրադարձությունների հետ կապված, ապա մենք պետք է մի քանի կարևոր բաներ հանգամանքներ արձահաստենք, փաստագրենք։ Եթե դուք հիշում եք մարտի 1-ի 2008 թվականի մարտի 1-ի իրադարձությունների քաղաքական ենթատեքստը կայանում էր նրանում, որ ընտրությունների արդյունքները կեղծված էին։ Այո։ Այսինքն պետք է ընդհանրել ընդդիմությունը, համոզված, որ ընտրությունների արդյունքները իրավական առումով անհերքելի ապացույցների հիման վրա կարելի է փաստել կեղծված են, հետևաբար այդ հանգամանքը նրանց իրավունք էր տալիս քաղաքական նախաձեռնություններով հանդես գալ ընդտուպ միջև անժամկետ, հիշում եք, նստացությունը։ Բայց իրականությունը հետևյալն էր, որի մասին չգիտես ինչու շատերը չեն ուզում արտահայտվել։ Տեսեք, ընտրությունների արդյունքների բողոքարկման վերաբերյալ աղավնի ստացվել է 156 տեղամասի վերաբերյալ, 2008 թվականի մասն եմ ասում, 156 տեղամասի արդյունքները վերահաշվարկ կատարելու բողոք, 156 տեղամասերից 62-ի վերաբերյալ բողոք էր ներկացել ՀԱԿ-ը, Տեր Պետրոսյանի թիմը, 68-ի վերահաշվարկի պահանջով հանդես եկել օրինաց երկիրը, Արտուր Բաղդասյան, մնացածը հանրապետական է եւ այլն, 156 տեղամաս, 156 տեղամասներից բացվել էր դիմոմատուների և միջազգային դիտորդների ներկայությամբ վերահաշվարկ էր կատարվել 136-ում, մնացած ուղղակի ժամկետի պատճառով չէին հասցրել անել, բայց 156-ից 132-ում, թե 136-ում դարել են։ Գիտեք ինչ արդյունքներ պարզվեց։ 136 տեղամասերի վերահաշվարկի արդյունքում Տեր Պետրոսյանի ձայները փոխվեցին 700-ով, Սերժ Սարգսյանն 400-ով։ Հարց եմ տալիս, արդյոք այս փաստերի պարագայում կարելի է աներկբապնդել, որ ընտրությունները կեղծված էին։ Իհարկե ոչ, սա ուղղակի քաղաքական մանիպուլյացիա էր։
Փաշինյանը 3 եւս քաղաքական մանիպուլյացիայի դիմում։ Այո, իհարկե։ Ընդ որում, երբ որ նա 18 թվականի ամռանը, կարծեմ իր 100-օրյա, չէ՞, այո, ասուլիսի հանրապետական այլևս բացահայտված է, այնպեսի հաստատությամբ էր ասում, կարծեք թե քրեական գործարքն է, բայց այսօր եկեք հասկանանք, ինչ է նշանակում, կամ ինչ պետք է ես եւ դուք որպես քաղաքացիներ հասկանանք մարտի 1-ի գործը բացահայտված։ Ես հասկանում եմ հետեւալը։ Մարտի 1-ի 10 զոհերի պատճառը ով է կրակել, ում հրամանով է կրակել եւ ինչ զենքով է կրակել, այլևս բացահայտված են։ Բացահայտել մարտի 1-ը սա է նշանակում։ Մենք առ այսօր այդպիսի տվյալներ չունենք, ավելին, ընդհանրապես մարտի 1-ի զոհերի գործը առանձնացված է, Աստված գիտի ինչ վիճակում է։ Փոխարենը օգտագործվում է ֆալսիֆիկացիոն մեխանիզմներով, կա համանդրական կարգի դատապարտման, ընդ որում զարմանալին գիտեք, որ ես ինպոստերից մեկում գրել եի, համանդրական կարգի դատապարտման մասին խոսում է մի մարդ, մի ղեկավար, որ 2.5-3 տարվա ընթացքում համարի ամեն օր ինքը համանդրական կարգ է դատապարտում։ 2008-ին չէր դատապարտվելու, եթե այդ հոդվածի փոփոխությունը չլիներ։ Ուղղակի այն ժամանակվա իշխանությունները գտան, որ երևի թե պետք է ընդհանրել հատված, այսինքն եթե փորձենք ավարտել խոսքս, ես կարծում եմ, որ այո, մարտի 1-ի այդ սպանությունների դատապարտման գործը մեզ ընդհանուր առմամբ պետք էր, որովհետև ընդհանրապես վաղը միսօրը մենք երաշխիքներ ունենք, որ նման բան այլևս չի կրկնվելու, բայց փորձել դա ֆալսիֆիկացիոն ճանապարով ներկայացնել մեղադրանք համանդրական կարգի տապալման վերաբերյալ մարդկանց, որոնք հանդիսանում են այս երկրի բոլոր ռազմական հաջողությունների ճարտարապետները, սա ուղղակի ցինիզմ է, եւ այն մարդու կողմից, որը ինքը այս 2.5 տարվա ընթացքում առիթը բացի թողել համանդրական կարգը տապալելու եւ հիմա էլ այս այսօրն էլ ինքը այդ գործով է զբաղված։ Պարոն Հարությունյան, միջև հանրահավաքի ընթացքում Փաշինյանի հնչեցրած թեզերին անդրադառնալը, կուզեմ հանրահավաքի վերաբերյալ մեկ այլ հարցել անդրադառնանք։ Նիկոլ Փաշինյանը, երբ ընդդիմադիր էր, քննադատում էր իշխանությանը ավտոբուսներով մարդկանց ընտրությունների տանելու համար։ Հանրահավաքից առաջ մենք տեսանք, թե ինչպես են ավտոբուսներով մարդկանց բերում հանրապետության հրապարակ, հրապարակվել են բազմաթիվ ձայնագրություններ, ինչպես են քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ ներկայացողները մարդկանց հետ պայմանավորվում հրապարակ գալու համար։ Նույնիսկ այդ դեպքում, ըստ իշխանամերձ անձանց հաշվարկների, 3 հանրապետության հրապարակում հավաքվել է 21-ից 25 000 մարդ։ Եթե ընդունենք այս թիվը իրականություն է, վարչական ռեսուրսի նման մասշտաբների կիրառման դեպքում, երբ Փաշինյանը կարողանում է ընդամենը 25 000 մարդ հավաքել հանրապետության հրապարակում, դա ինչի մասին է վկայում։ Նախ եկեք արձանագրենք, որ Փաշինյանը ընդհանրապես նախկինում ինչ քննադատում էր, հիմա ճիշտ հակառակը ինքն է անում, ավելի այլանդակ, ավելի սանձարձակ, եթե կարելի ասել, ձևերով։ Ուրեմն, ինչ վերաբերվում է այն, ինչ մասին դուք ներկայացրեցիք, իրոք ամբողջ համացանցը ողողված էր այդ փաստերով, սա խոսում է այն մասին, որ եթե այս մարդը ստանա հնարավորություն ընտրությունների գնալ, նա ոչ մի բանի առաջ չի կանգնելու, ընդ որում այդ թվում է ընտրակաշարք բաժանելը, հիշենք է սա։ Ես մի րոպե անգամ չեմ կասկածում։ Թեև ասում էր ազգային ժողովում ձեռքերը կկտրի ընտրակաշարք չի բաժանի։ Մոռացեք, նա այլևս ոչ մի բան չի, իր ոչ մի խոսքին չի կարելի վստահել։ Այս ամբողջ ժամանակատվածը ցույց տվեց, որ նա կարող մի բան ասել, բոլորին այլ մի բան անել, եւ հաջորդ օրը իր արածի համար ասես անմեղությամբ ցույց էր 3-ը հանրահավաքը, թե ինչպես է ֆունկցիոնալ։ Ես կարծում եմ սա մեկ անգամ եւս ինքը ցույց տվեց, որ ավել առաջինը նա այլևս ոչ մի ռեսուրս իր սեփական իշխանությունը, անձ իշխանությունը պահպանելու, քան վարչական ռեսուրսը չունի, նա շրջանառության մեջ էր դրել իր ուղղակի վարչական ենթակայության տակ գտնվող պետական կառավարման մարմիններ, մարզպետարաններ եւ այլն, որոնք այլևս պատասխանատվություն կրեն հետագայում, նա ըստ էության օգտագործ մեր ոստիկանության ուժերը, այսինքն ինքը որպես իշխանություն այլևս խարսված է կամ կանգնած է այդ միայն վարչական եւ այլ իրավական, այսինքն ուժային կառույցների վրա, սա խոսում է այն մասին, որ այդպիսի իշխանություն լեգալ համարվել չի կարող, լեգիտիմ համարվել չի կարող որևէ պարագայում, սա եւ վերջինը, սա մեկ անգամ եմ փաստում եւ ասում եմ բոլորի համար, որ բոլորս պետք է հասկանանք, Նիկոլ Փաշինյանի ղեկավարությամբ կամ կազմակերպման որևէ ընտրություններ ուղղակի անթույլատրելի են։ Հնչեցրած թեզերին, ինչ ասում Նիկոլ Փաշինյանը, գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանին մեղադրում է, թե նա կատարել է Սերժ Սարգսյանի հրամանը։
Փաշինյանի այս հայտարարությունից անմիջապես հետո ընդդիմադիր խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը Նիկոլ Փաշինյանից պահանջեց անհապաղ հրապարակել ապացույցներ, իսկ ավելի ուշ Սուրբ Աթոռում Հայաստանի Հանրապետության նախկին դեսպան Միքայել Մինասյանը գրառում արեց, նշելով, որ ազգային անվտանգության ծառայությունը մի քանի ամիս առաջ ձայնագրել է Օնիկ Գասպարյանի և Սերժ Սարգսյանի հեռախոսազրույցը և շուտով դա հրապարակվելու է։ Ինչ ենք ականատես լինելու, պարոն Հարությունյան, մենք ձայնագրություններ ավելի վաղ տեսել ենք, գաղտնա զերծված խոսակցություններ Արթուր Վանեցյան, Նիկոլ Փաշինյան, Սասուն Խաչատրյան, այդ ձայնագրությունների հետ կապված իրավական գործընթացները կարծես թե տեղից չեն շարժվել այս տարիների ընթացքում։ Հիմա եթե նման մի ձայնագրություն հրապարակ նետվի, դրանով ինչ խնդիր է լուծելու այս իշխանությունը։ Այս իշխանությունը ըստ էության կախվում է փրփուրներից, այն որ ըստ իր խոսքերի ամբողջ 44 օրվա ընթացքում նա անվերապահ վստահել էր Օնիկ Գասպարյանին, այն որ հոկտեմբերի նոյեմբերի 10-ին 11-ին կարծեմ մի քիչ նաև մի քանի օր այդ նույն Օնիկ Գասպարյանի ուժերով ինքը թաքնված էր ՊՆ-ի բունկերում և Օնիկ Գասպարյանը ըստ էության ստանձնել էր նրա անձնական անվտանգությունը երաշխավորելու պատասխանատվությունը, այն որ Օնիկ Գասպարյանը ընդհանրապես քաղաքական իշխանության հանդեպ ոտնձգություններ, ինչպես ինքն է փորձում անել սրան նրա կամ այս կամ այն պատասխանատուի հանձնարարությամբ կամ հորդորով, սա այնքան ծիծաղելի այսօր թվում, որ նույնիսկ չի կարելի դրան անդրադառնալ, այսինքն լուրջ չի կարելի վերաբերվել, լուրջ չի կարելի վերաբերվել, և Մարուկյանի հետ հարցադրումը ըստ էության ոչ այնքան փաստում է, թե ես սպասում եմ ձեզնից բացատրություններ կամ ապացույցներ, որքան փաստում է, որ Մարուկյանը ինքն էլ պնդում է, որ անլուրջ այդ ամենը, անլուրջ բառից բունի մասով։ Այսինքն Հրաչ Թովմասյանի գրիչի պատմությունն է գուցե մոտավորապես, մի գուցե, տեսեք, որպեսզի մենք պատկերացնենք այդ մարդու, այդ անձնավորության մտածողություն, ընթացքը, հա, տեսեք ինքը ինչ ասում, նախորդ միտինգին, Օնիկ Գասպարյանին ես շնորեցի գեներալ լեյտենանտի, հետո Օնիկ Գասպարյանին ես տվեցի գեներալ պոլկովնիկ գնդապետի կոչում, Օնիկ ջան, ինչ ասում, այսինքն այդ մարդը Օնիկ ջան գրի գնա, այդ մարդը առ այս պահը չի հասկացել, որ պետական իշխանություն դա նախնի վարոշ պատասխանատվում է, ոչ թե հնարավորություն, ոչ թե հնարավորություն, նրան իշխանությունը ժողովուրդը վստահեց, ոչ թե նրան, որ ինքը սրան նրան լավություն անի, հետո էլ վրեքները մուննատ գա, առաջի օրը ասում էր բայես բարեփոխումներ եմ արել, բոլորի աշխատավազն եմ բացարձել, հաջորդ օր առավոտյան գրում է, բա դուք չեք հիշում, որ ես եմ ձեր աշխատավազ բարձրացնող, ոնց որ իրա հորտնից է բերել այդ գումարները տվել, այսինքն հասկանում եք, այստեղ վարչապետի որպես պատասխանատու պետական պաշտոնյայի ոնց ասեմ նույնիսկ տվերը չի երևում, նույնիսկ հոտը չի գալիս, կոպիտ եմ ես ասում, այսինքն ըստ էության մենք ձեզ հետ միասին վկայենք հերթական մանիպուլյացիային և ամենա իրա համար հաջողված, իրա մոտ հաջողվածը նախկիններին ստվերել է կամ ցեղ շպրտելն է, դրա համար այնքան հեշտ է ամեն ինչ ասել Սերժ Սարգսյանի հանձնարարությամբ, կրկնում եմ, Օնիկ Գասպարյանը Սերժ Սարգսյան հանձնարարությամբ, եթե այդպես ներ հենց ամսի 10-ին կարող էր իր գործերն անել, ես եթե դրամ, բայց նա այդպեսի քայլերը չի դիմել, ավելին ես ուզում ձեր ուշադրությունը հրավիրել մի հանգամանքի վրա աղավնի, հիշում եք հոկտեմբերի 26-ին Վազգեն Մանուկյանը հանդես եկավ մի հայտարարությամբ, պատերազմի այն փուլում, երբ որ բոլորս արդեն սկսում ենք զգալ, որ ինչ-որ մի բան այնտեղ Արցախում այն չի տեղի ունենում, և հիմնականում խոսքը գնում է ռազմական գործողությունների անարդյունավետ կազմակերպման և իրացման մասին, Վազգեն Մանուկյանը հանդես եկավ մի հայտարարության, որտեղ կոչ է անում բանակի ղեկավարությանը ստանձնել, խնդրում ուշադրություն, ռազմական գործողությունների կազմակերպման պատասխանություն, նա չէր ասում ստանձնեք իշխանությունը, նա ասում էր ռազմական պատերազմական գործողությունների ղեկը վերցրեք ձեր ձեռքը, պատասխանը գլխավոր շտաբը հանդես եկավ հայտարարությամբ, մի փորձեք սեպ խրել մեր, այսինքն բանակի զինվաճուժերի հետ և քաղաքական իշխանության միջև, այսինքն Օնիկ Գասպարյանը, եթե նրա մտքում լիներ այսօրվա գործող իշխանությունը ինչ-որ մի ինչ-իշ պատճառներով առիթ փնտրեր, որպեսզի իշխանության հանդեպ իր կարծիքը արտահայտել, այն ժամանակ կօգտվեր, առավելևս որ դրա համար օբյեկտիվ հիմքեր կան, բայց ամենաեականը աղավնի կանում է նրանով, որ գլխավոր շտաբի հայտարարությունը, որին մենք ծանոթ ենք, չէ՞, ընդհանրապես արձանագրում է մի շատ կարևոր հանգամանք, կառույցը, որը պատասխանատու է մեր երկրի պաշտպանության, անվտանգության, տարածքային ամբողջականության, սահմանների անվտանգության համար, նա հայտարարում է,
որ մեր երկրի, այլևս մեր երկրի անվտանգության համար մեկ սպառնալիքը այսօրվա վարչապետն է։ Ըստ էության, գլխավոր շտաբի պետը, հրամ կազմը, կորպուսների հրամանատարը, իսկ հետագայում նրանց միացան ամբողջ բանակի զորամիավորումներ իրենց հրամանատարներով, ընդհանրապես մի բան են արձանագրում, նրանք կոչված են սահմանադրորեն մեր երկրի պաշտպանությունը, տարածքային ամբողջականությունը, սահմանների անխախտելիությունը ապավելուն, դա նրանց սահմանադրական սուրբ պարտավորությունն է, նրանք ասում են, մեր սահմանադրական սուրբ պարտավորությունը իրականացնելու խնդրում համար մեկ խոչընդոտը և գլխավոր խնդիրը, պրոբլեմը վարչապետն է, սա է նրանք կայարարում եւ դա իրենց սուրբ սահմանադրական պարտավորությունն է, իրենք իրավունքն են լռել, հետեւաբար պետք է ընդհանրել, որ գլխավոր շտաբը հրամ կազմը զինված ուժերի հասկանում են, որ այլևս լռելը կամ այլևս հանդուրժելը հղի է անկանխատեսելի եւ անշրջելի բացական առումով հետևանքներով, որը կարող է լինել այդ անկանխատեսելի հետևանքը, սկսած Սյունիքի գլխին կախված այս պրոբլեմը, չէ՞ որ բոլորս էլ տեսանք, թե ինչ կատարվեց, չէ՞, Սյունիքի մեջ կսահմաններ ամբողջությամբ մերկացրեցին և ռազմավարական դիրքերը տվեցին ադրբեջանական ռազմական ուժերի վերահսկողության տակ, ասացեք, խնդրեմ, էլ ինչ պետք է անի այս մարդը, հա, որպեսզի մենք, ես, դուք, մյուսները բոլորը հավատենք, որ Սյունիքն էլ նա պատրաստ վտանգել, ի դեպ, դուք չգիտեմ, նկատել եք մի օրինաչափություն, թե չէ, այն ինչ կարևորում է Նիկոլ Փաշտյանը, հաջորդ օրը նրա գլխին ամպեր են կուտակում, այդ կարևորված գործ ունի, Արցախ Հայաստանն է եւ վերջ, տեսանք ինչով ավարտվեց, Սյունիքը մեր պետականության ողնաշարն է, ես ասի վերջ, արդեն Սյունիքը հայտնվել է սպառնալիքի տակ եւ նա ամեն ինչ կանի, մենք այսօր ԶԶՏ միասին այս հետ պատարազմյան զարգացումների արդյունքում վկայենք կամ ականատեսենք ադրբեջանցիների կողմից սողացող ագրեսիայի, սողացող տարածքներ վերցնելու պրոցեսին, հասկան, սողացող օկուպացիա, սրա ականատեսն ենք մենք, այլևս բանակները գտնում, որ անդարձելի, անշրջելի սպառնալիքներ են այլևս ձևավորում, որ ավել այս մարդու իշխանության հետ։ Բայց շարունակում է այդ մարդը համառել, երեք ասաց, որ բազմաթիվ սխալներ են գործելու, բայց միևնույն է, ինքը չի հանձնվելու, եւս մեկ անգամ դիմեց հանրապետության նախագահին առաջարկելով ստորագրել իր, իդեպ, երեք անվտանգության խորհուրդներ նիստարել եւ թեև անվտանգության խորհուրդը իրավունք չունի նախագահին կոչ անելու, սկզբից հայտարարությամբ կոչ էին արել, հետո արագ իրենց խայտառակ սխալներն իրավական սխալ ձևակերպ երկումներն ուղել էին նախագահային, առաջարկել էին ստորագրել, հա, այս իշխանությունը Նիկոլ Փաշինյանը չի պատրաստվում հանձնվել եւ չի պատրաստվում հեռանալ, ի՞նչ եք կարծում, ճնշումները եւ Արմեն Սարգսյանի, գուցե դա նաեւ հասնի հետագայում սահմանադրական դատարանի վրա, միչեւ ուր են տանելու երկիրը, ասենք որ Նիկոլ Փաշինյանը ոչ թե չի հանձնվում կամ չի ուզում հրաժարվել, շարունակում է չհանձնվել, կոպիտ ասած, բայց տեսեք, երեկվա այդ բանաձևումը մենք շատ սխալներ ենք թույլ տվել, բայց այդուհանդերձ չենք հանձնվելու, ուրեմն ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել, երբ որ սեպտեմբերի 27-ին ինքը մտել էր ազգային ժողով, դեռ պատերազմը նոր էր սկսվել, ինքն էր ռազմական դրություններ հայտարարում, խոսում էր ամպագորգոր պատրաստեմ ես զոհվել Հայաստանի համար, ավարտեց իր խոսքը հետևյալ ֆրազով, եթե նույնիսկ պարտվենք, մենք չենք ընդունում, այսինքն այն գլխին, հենց սկզբից ինքը գիտեր, որ պարտվելու ենք, ու ինքը գիտեր, որ ինքը տանելու է պարտության, դա իր առաքելությունն եղել ամբողջ 44 օրվա ընթացքում և կարծում եմ ինքը իր հովանավորիների ծրագրերը հոյակա, փայլուն կատարեց, հետևապես երբ հիմա ասում հիմա, չենք հանձնվելու, երբ որ նա ասում է չենք հանձնվելու, ինքը ըստ էության շարունակում է այդ նույն գործը, այդ նշանակում է ցանկացած գնով իշխանությունը պահելու է, դա է նշանակում, թեպետ ընդունում է, որ ինքը այլևս փոքրամասնություն է, որտեղ այլապես չէր խոսել հանձնվելու մասին, չէ, ինքը գտնում է, որ ինքը այլևս կանգնած է ժողովրդի դեմ, դեմ հանդիման եւ իրենից պահանջում է արդեն ժողովուրդը, այն ժողովուրդը, որին ինքը միշտ հղում էր կատարում, այսօր իրավիճակի աբսուրդայնությունը կայանում է նրանում, որ երկրի իշխանությունը իր ժողովրդի թշնամին է դարել, պետական կառավարման համակարգը, վարչապետ եւ նրա ուղագի վարչական ենթակայության տակ գործող կամ ազգային ժողովի պատգամավորներ կամ մնացած կառույցները ուղագիորեն հակադրվում են սեփական ժողովրդին, ընդ որում ոչ թե հակադրվում են տարաձայնությունների առումով, ըստ էության ժողովուրդը այլևս նրանց տեսնում է որպես իր համար մեկ թշնամին, եւ երեք օրինակ Վազգեն Մանուկյանը միանգամայն արդարացիորեն արձանագրեց, որ մենք ոչ թե գնում ենք իշխանապողության, այլ մենք փորձում ենք երկիրը ազատել թշնամուց,
Սա այլևս ակնհայտ է բոլորի համար։ Դուք ասում եք ամեն գնով իշխանությունը պահելու է, որն է լինելու այդ գինը, երեք եւս մեկ անգամ խոսեց արտահերտ ընտրությունների մասին, հնարավոր է Փաշինյանը հասցնի ի վերջո խորհրդարանը ցրել եւ գնալ արտահերտ ընտրությունների, նա մանավանդ որ Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը հայտարարել է, որ պատրաստ է ցանկացած ուշագիր ստորագրել Փաշինյանի հետ, չառաջադրվել որպես վարչապետի տեխնացու, թեև մեկ ամիս առաջ պնդում էր, որ հենց Փաշինյանը հրաժարական տա ինքն առաջադրվելու։ Մենք ես տեղակ եմ այդ հայտարարությունից, Էդմոն Մարուկյան նաև նախապայման է դնում նույնիսկ գլխավոր շտաբի պետի տեղակալին, հա, ուրեմն վերանշանակի։ Նա զարմանալի է, չէ՞, մարդուն դուք տալիս եք, երկու ամիս առաջ շնորհում եք Հայաստանի Հանրապետության հերոսի կոչում, երկու ամիս հետո չգիտեք ինչ հայեցողական անկալումներով քաղաքական նրան պաշտոնակ եք անում։ Սա խոսում է այն մասին, որ այս մարդը ընդհանրապես պետական ինստիտուտներ հասկացողություն չունի։ Երբ որ բանից հետո հուլիսյան պատերազմից հետո այսպես հրաապարակավ մեծ ցավալով մարտական 70 հասկանում եք, սա խոսում է այն մասին, որ ինքը չի գնահատում այդ ամենը, նա ունակ չի գնահատել, ինքը գնահատում այդ ամենը չէ որպես եզես լավություն եմ անում, խնդրում եմ մնացեք ինձ նվիրյալ, ահա այս մարդու ամբողջ ընկալումները եւ դա վերաբերում նաեւ պարգևավաճառներին եւ այլն։ Հիմա տեսեք, վերադառնամ ձեր հարցադրմանը, նախ ինչ ամեն գնով, ինչ գնով ես ասում եմ, այս մարդը ընդունակ է ամեն ինչի, եթե մեկը կարող է սադրել մարտի 1 եւ բավարարվել նրա մարդկան սպանության, անմեղ մարդկան սպանության, եւ հետագայում 10 տարի հետո այդ սպանվածների ծնողների 30 միլիոն դրամ կաշառք տալով փորձել դա ապավել նրանց նվիրվածությունն իրեն, այս մարդը ամեն ինչի ընդունակ։ Խնդիրը կանում է նրանում, հետագայում արդյոք այս հարցերում նրանք ով կսատարի, նախ բանակը ակնհայտ է որ չի սատարելու, սա արդեն ակնհայտ է դառնում։ Ավելին, բանակը, եթե հիշում եք, իր հայտարարության մեջ գլխավոր շտաբը հորդորեց ուժային կառույցների մնացյալ, որ ժողովուրդը, որը կորցրել այսքան զոհերը տվել եւ ունի այս այդ ժողովրդի նկատմամբ չի կարելի կիրառել ուժ, բռնի ուժ, սա շատ էական հորդոր էր, սա խոսում այն մասին, որ եթե շատ ուժային կառույցներ չգիտակցեն իրենց համանդրական պատասխանատվություն այս պայմաններում եւ գնան Փաշինյանի հանձնարարությամբ կոպիտ կոշտ քայլել ուժի կիրառման, չի բացառված որ բանակը իրեն իրավունք կվերապահի միջամտել։ Ես կարծում եմ, որ այլևս արդեն թե ոստիկանության եւ հատկապես ոստիկանության եւ ազգային անվտանգության ծառայության սպայական անձնակազմը, եթե ոչ բարձրագույն, ապա գոնե միջին սպայական անձնակազմը շատ լավ գիտակցում է, թե ինչպեսի խոցելի իրավիճակին իրենք հայտնվել, կատարել այս պայմաններում Փաշինյանի հանձնարարականները խաղաղ ցուցարարների հանդեպ, նշանակում է ուղղակի դուրս գալ թե պետությանը եւ թե օրենքի ու սահմանության առջեւ, եւ նրանք վաղը պատասխան են տալու։ Բայց ընդունում եք չէ, որ մինչեւ այս պահը կատարում են։ Այո, ընդունում եմ, ոչ միայն ես ընդունում եմ, ես նույնիսկ առիթ եմ ունեցել ասել, որ ես ապշած եմ, թե ինչպեսի ջերմեռանդության է այդ ամենը կատարվում։ Իհարկե մենք հասկացանք, ֆինանսավորվում են 570 000 ամեմի յուրաքանչյուր ոգիչոր գումար է ստանում, բայց նորից եմ կրկնում, խոսքը գնում է միջին սպայական կազմի մասին, որոնք որոշումներ են կայացնում հրամանները կատարելու մասին։ Նրանք պետք է պարզ բան գիտակցեն, աղավնի, նրանք այս երկրի քաղաքացիներն են, եւ ամեն ինչ պետք է անեն, որպեսզի իրենց եւ իրենց զավակներին դավաճանի պիտակը չկպնի, դա իրենց է պետք։ Հասկանում եք, եթե որոցը մեկը չի գիտակցում, որ վաղը կարող են իր զավակին ասեն, սա այն դավաճանի որդին է, ու դա իր համար միևնույնն է, ինչ որ մի հետ 570 000-ի համար կարող է գնալ իր երեխային, իր ընտանիքին դնել այդպեսի բարոյական ճնշումների տակ, ուրեմն այդ մարդուն ամեն ինչ հասնում է։ Հետաբար օգտվելով առիթից, ես կոչ կանեի ոստիկանության սպայական անձնակազմին նախ հետևել իրենց այն գործընկերներին, որոնք հենց պատերազմից անմիջապես հետո դիում գրեցին դուրս եկան, եւ մենք բոլորս պետք է ողջունենք այդ քաղաքացիական լուրջ կեցվածքը եւ գլուխ խոնարենք նման քաղաքացիական սպաներին առջև, հետևել նրանց օրինակին, հերևել բանակի օրինակին եւ կանգնել ժողովրդի կողքի եւ սահմանության կողքին, սա է հիմնական հորդորը։ Չեն անի դա, այս իշխանությունը գնալու է, Նիկոլ Փաշինյանը գնալու է, ինքը արդեն ասեց, ինքը ասում է ես չեմ հանձնվելու, ինքը հասկանում որ կհանձնվի, ինքը հասկանում է որ գնալու է, հետաբար սա պետք է հասկանան նաև նրան սատարող սպաները։ Եթե չեն անի, դա ինչ կլինի։ Ես կարծում եմ, կրկնում եմ, դա կարող է բերել անկանխատեսելի ներքին զարգացումների, որի ողջ պատասխանատվությունը
ոչ պատասխանություն ստանձնելու է թե Նիկոլ Փաշինյանը, թե գլխավոր դատախազը, թե ոստիկանապետը, թե ԱԱԻ պետը եւ նրանց տակ գործող սպաները։ Ինչու այդ դեպքում ընդդիմադիր խմբակցություն Լուսավոր Հայաստանի ղեկավար Էդմոն Մարությանը նախընտրեց հայ ժողովրդին այսքան մեծ արհավիրքի առաջ կանգնեցրած Նիկոլ Փաշինյանի ձեռքը սեղմել եւ պատրաստակամություն հայտնել նրա հետ հուշագրի ստորագրման։ Ես ճիշտ ասած, կարող եմ որոշ մեկնաբանություններ տան, բայց ճիշտ գնու այդ մասին մեկնաբանություններ տա ինքը Փաշինյանը, Մարոքյանը, ես ուրիշ եմ։ Ինքն ասում է հետեւյալը, որ երկիրը ծայրահեղ իրավիճակում է եւ արտահերթ խորհրդարանական ընտրության գնալը այդ ծայրահեղ իրավիճակից դուրս գալու միակ ելքն է։ Ուրեմն նայեք, ես մի քիչ այլ կերպ եմ մեկնաբանում։ Ուրեմն երկիրը ծայրահեղ վիճակի մեջ բերած, ընդ որում խոսքը չի գնում տնտեսական կոլապսի մասին, չէ՞, սոցիալ տնտեսական ձախողումների մասին, մենք խոսում ենք տարածքային լուրջ կորուստների մասին, մենք անվտանգային նոր սպառնալիքների մասին ենք խոսում, որոնց մեր կարողությունները բավարար չեն դիմագրավելուն քնուրին, մենք խոսում ենք մեր անվտանգային կարողությունները էապես նվազեցնելու, նսեմաս տկարացնելու պրոցեսի մասին, այսպիսի դա շատ մեղմ է ասած, այսպիսի իրավիճակը նկարագրել, որ հետաբար նա այդպիսի մարդը, այդպիսի այս ամենի պատասխանատուն, ինչպես ինքնաս մեզ առաջի պատասխան, ինջալոց այստեղ շատ հետաքրքիր ֆրազ է նկատվում, ես առաջի պատասխանատուն եմ, սա նշանակում է, եթե պատասխանատուն եմ, ապա իրավունք ունեմ, բայց ես մեղավորը չեմ, այսինքն ես իրավունքի տերն եմ, բայց ես եկավ մեղավոր, ես չկամ, ուրեմն սա հենց ոնց ասեմ, ինֆանտիլ, որևէ մեկը պետության ղեկավարի պաշտոնում այս ցիֆրաս չէր կարող ասել, այս ցիֆրաս կարող ասի մարդ, որ չէր հասկանում ինչի մասն է խոսքը, ինքը տենց էլ չհասկացավ ինչ բան է երկրի վարչապետ, չհասկացավ ու վերջ, հետևաբար այդ մարդը, որ մեզ ծնկի է բերել եւ մենք ապրում ենք մեր պատմության ամենաողբերգական պահերը, այդ մարդը չի կարող այլ կերպ, ուշադրություն դարձեք, այլ կերպ կամ հեռացվել, պաշտոնանկարվի եւ դատվի, ուրիշ ճանապարհ չկա։ Եթե նույնիսկ բոլորս համոզված լինենք, որ Նիկոլ Փաշինյանի վարկանիշը 0 է, եւ բոլորը, նույնիսկ ամենաթույլ քաղաքական ուժը, նրան կհաղթի ընտրությունների ժամանակ, միևնույնն է, չի կարելի գնալ ընտրությունների ճանապարհով նրան պաշտոնականելու, դա սխալ է պատմության համար։ Մենք այս քայլը պետք է անենք, որսի վաղը չեմ ասել, որը կառավարիչ, որևէ կառավարիչ իմանա, որ երբևէ աններ ներում բեկում չի լինելու, եթե նա դավաճանում է սեփական ժողովրդին, հետաբար ոչ մի ընտրություններ, ոչ թե ես մերժում եմ ընտրությունների ինստիտուտը, ես ասում եմ այս տիպի մարդու նկատմամբ ընտրություններ կամ ընտրություններով նրան ճամփու դնելը նշանակում է ներողամտություն, հանդուրժողականության դրսևորում, ես ասում եմ մեր ժողովուրդը, որ շարադրեցի, ինչպիսի ներդրում ունի միջազգային քաղաքակրթության մեջ եւ ինչպիսի փառայեղ անցյալ, նա չի կարող թույլ տալ իր արժանապատվության այդպիսի ոտնահարում, նա պետք է հեռանա առանց ընտրությունների, ասում եք ինչպիսպես, շատ լավ եք ասում, ես էլ ասում եմ պաշտոնանկություն, նա իրավունք չունի քաղաքական պրոցեսում ընդհանրապես մասնակցություն ունենալ, ոչ նա, ոչ էլ իր ուսապարկերը։ Իդեպ գլխավոր դատախազի հետ կապված, երբ հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանն այցելել էր գլխավոր շտաբի պետոնիկ Գասպարյանին այդ հայտարարությունից հետո, մամուլում եղան հրապարակումներ, որոնք իդեպ չեն էլ հերքվել մինչ այս պահը, որ Արմեն Սարգսյանը ապշած է դուրս եկել, որովհետև Օնիկ Գասպարյան նրան բազմաթիվ փաստեր է ներկայացրել։ Ինչ եք կարծում, ժամանակը չէ, որ Օնիկ Գասպարյանն այդ նույն փաստերը ներկայացնի նաև Արթուր Դավթյանին։ Տեսեք, ես կարծում եմ, նախ Արթուր Դավթյանը ռեալ հնարավորություններ մինչ այս այն հաղորդումները եւ գրավոր, որ ներկայացվել է նրան, թե Փաստաբանների պալատի կողմից, թե 17-ի կամ ավելի շարժման իրավաբանական խմբի կողմից, և թե գիտնական իրավաբանների կողմից, դրանք բավարար էին, քրեական գործ հարուցելու և գործընթաց ծավալելու համար, հետևաբար Արթուր Դավթյանին հավելյալ հիմնավորումներ պատերազմի ժամանակ կամ եւ այլ, դրա անհրաժեշտություն ինքը չունի, մենք այսօր ցավով պետք է արձանագրենք, որ Արթուր Դավթյանը չի գտնվում, չի գիտակցում օրենքի եւ սամանդրությամբ իրեն վերապահված պատասխանատվությունների մակարդակի վրա, հետեւաբար ես կարծում եմ, որ Արմեն Օնիկ Գասպարյանը վաղ թե շուտ հանձնաժողով եւ կստեղծվի եւ քնչական պրոցես է սկսելու, այս ամենի արդյունքում մենք պետք է հստակ իմանանք ով ինչի համար էր պատասխանատու ամբողջ պատերազմի ընթացքում, Օնիկ Գասպարյանը այդ
քնչական process-ը, այսինքն հետաքննությունը սկսելու ժամանակ կներկայացնի ստիս բոլոր մանրամասները, որ իշխանափոխությունից հետո, հնարավոր իշխանափոխությունից հետո։ Իդեպ Արթուր Դավթյանի ներկայացվելիք փաստերի հետ կապված պարոն Հարությունյան եւ նախկին ոստիկանապետ Վալերի Օսիպյանը լրագրողների հետ զրույցում ասել է, որ ինքը անօրինական հրամաններ ստացել չի արել, եւ նույնը հայտնել է նաեւ այն ժամանակ ազգային անվտանգության ծառայության տնօրեն Արթուր Վանեցյանը, հարց է առաջանում, արդյոք այս պաշտոնյաները համապատասխան անօրինական հրամանների մասին հիմա Արթուր Դավթյանին համապատասխան փաստաթղթեր ներկայացրել են, ինչ եք կարծում նրանք, պետք է ցուցմունք տան, չպետք է իրավական գործընթացի մաս սկսվի։ Ես տեսեք, ես կդժվարանամ ուղղակի արձագանքել ձեր արձադրմանը, ուղղակի արձագանքել, բայց ես ուզում եմ վերադառնալ իմ մեկնաբանությանը։ Արթուր Դավթյանը հանցագործությունը, այսինքն քրեական գործ հարուցելու եւ համցան քնչական գործողություններ կատարելու եւ որոշումներ կայացնելու համար այսօր էլ ունի բավարար հիմքեր։ Նա ուղղակի դա չի անում։ Չի անում հենց միայն այն պատճառով, որ նա ուղղակի իրեն չի զգում թե ժողովրդի, թե հանրության, թե սահմանության առջև իրեն պատասխանատու։ Հիմա Արթուր Վանեցյանը, թե Վալերի Օսիպյանը կամ Օնիգա, եւս մի երկու փաստ ավել կասեմ, դրանից Արթուր Դավթյանի գործողությունները ավելի հիմնավոր չեն դառնալու։ Դուք ասում եք չի զգում, թե այստեղ այլ բան կա, պարոն Հարությունյան։ Ճիշտն ասած, այլ բան ասելով չգիտեմ դուք ինչի նկատնակ, ես գիտեմ, որ ինքը հլու հպատակ ծառայում է Փաշինյանին։ Այո։ Կարող է Փաշինյանն նրան ասել է, հիշում ես, ես քեզ կան արխիվավճար եմ տվել, չգիտեմ, ինչ որտես բաներ կարող ակա, չգիտեմ, ես չեմ կարող ասել։ Բացարձակապես անտրամաբանական է գլխավոր դատախազի վարկագիծը։ Բացարձակապես բոլոր գիտնականները, Իվան իրավաբանները, փաստաբանները, բոլորը ասում են, լսեք, ահա այն փաստերը, որոնք բավարար են քրեական գործ հարուցելու եւ հետեւաբար անհրաժեշտ քնչական գործողություններ կատարելու համար, բայց նա մնում է անհոգտ։ Եվ վերջում Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի նկատմամբ ճնշումներ արդյոք համար Փաշինյանի կողմից հայտարություններն արդյոք ճնշում եք դիտարկում, գիտենք եթե վերադարձրել, այսպես ինչի եք սպասում, ուղղակի սահմանադրական դատարան այստեղ էլ կարծիք կա, որ Փաշինյանը ինչպես ճնշում է Արմեն Սարգսյանին, այնպես կճնշի սահմանադրական դատարանին իր դատավորներն ունի այնտեղ։ Մենք կարող ենք արձանագրել, որ այո, դա ճնշման փորձեր են, թե անվտանգության խորհրդի միջոցով, թե իր նրան այցելելով, դրանք ճնշման փորձեր են, ակնհայտ, հա։ Եվ նույնիսկ կարծում եմ, երեք, եթե ինքը ունենար բավարար ռեսուրս, կարող էր նույնիսկ փորձեր գալ նստավայր նախագահի, բայց ինքը հասկացա, որ իր ռեսուրսը գնալով այդ երթի ժամանակ մաշվում է, որտեղ շատ շատերը միացան մեզ։ Շատ շատերը հրապարակում եկել էին Փաշինյանի հանրահավաքին, միացան Բաղրամյան։ Դա ակնհայտ է, որ նկատվեց, թե ինչպես արագությամբ Բաղրամյան փողոցը լցվեց։ Բումերանգի էֆեկտ է, ավտոմատիկ արագությամբ լցվեց, չէ՞։ Հետևաբար նա շատ լավ հասկանում էր, որ այդ քայլը չէր կարող արդարացվել եւ չէր ստացվի իրամուտ, բայց որ նա ձգտում է ճնշում գործադրել նախագահի վրա, դա փաստ է։ Ճնշում համանդրական դատարանի իհարկե։ Մենք ձեզ հետ գիտենք համանդրական արդարադատության հետ ինչ արեց ինքը։ Ինչպիսի անօրինական ճանապարներով փորձեց համանդրական դատարանը կազմել։ Այո, բայց մենք մեզ համոզված են, որ հանրությունը ժողովրդը սարսափելի մեծ ճնշում գործադրեց համանդրական դատարանի վրա։ Բոլոր համանդրական դատավորները, դատարանի դատավորը պերսոնալ անհատական պատասխանատվություն են կրելու։ Ընդ որում ես ուզում եմ մի բան հասկանալ, հիմա խոսքը իշխանության մասին չէ։ Ուզում եմ, որ մենք խնդիրը տեսեք, անընդհատ խոսում ենք Փաշինյանի մասին, եւ որոց է մեկի մոտ կարող ստեղծվի տպավորություն, իդեպ նա շատ հաջող դա օգտագործում է, որ ընդհանրապես խոսքը գնում է իշխանության համար կռի, ոչ։ Մենք արձանագրում ենք, մեզ նկատում հայրենիքի փրկության շարժումը, արձանագրում է, որ իր գործունեության արդյունքում մենք այսօր ունենք գահավիժող պետականություն, գահավիժող ամեն օր մեզանում մեր անվտանգության սպառնալիքները ամեն օր ավելանում են, հնարավորությունները նրանց դիմագրավելու գնալով տկարանում են նվազում։ Հետևաբար մեր խնդիրը, գերակա խնդիրը այդ պետականության գահավիժումը կասեցնելն է, կանգնացնելն է։ Այս նպատակին հասնելու առաջի անհրաժեշտ անխուսափելի քայլը դա Փաշինյանի օր առաջ իշխանությունից ազատելն է։ Հետևաբար սա ոչ թե իշխանության համար կռիվ է, ոչ թե իշխանության համար պայքար է, սա պետության ու Հայաստանի համար պայքար է։ Հետաբար խնդիրը այլ կերպ ներկայացնելը նշանակում է մոլորեցնել հանրությանը, եւ համանդրական դատարանի դատավորներն էլ պետք է գիտակցեն, որ իրենց արժիվ կանգնած է Հայաստանի լինել չլինելու խնդիրը։ Իսկ եթե չգիտակցեն, պարոն Հարությունյան, ես նորից եմ կրկնում, նրանք կդառնան հանրային կյանքը անշրջելի ցնցումների մեջ գցելու ուղակի սադրող։ Դուք կարծում եք դա նրանց կհետաքրքրի այդ դեպքում։ Գիտեք, ես հույս ունեմ, որ պետք է հետաքրքրի։
Եթե չհետաքրի իրենց, ես իրենց ուղղակի չեմ նախանձի։ Իրենց չեմ նախանձի, որովհետև կրկնում եմ, նրանք հանրությանը եւ պատմության մեջ կմտնեն որպես դավաճաններ, բառից բուն իմաստով, մարդիկ, որոնք իրենց քայլով նպաստեցին պետության ու պետականության կործանմանը։ Հարց եմ տալիս, ասացեք, խնդրեմ, ես այստեղ մի կարևոր հանգամանքին էլ անդրադառնամ, թույլ տվեք ձեր եթերը օգտագործեմ։ Գիտեք, այստեղ միայն լոկ նաև պետության ու պետականության խնդիր չի, այստեղ կա նաև մեր ազգային արժանապատվության հարցը։ Ինչ եք կարծում, մեզ նայում են, չէ, դրսից, գնահատականներ են տալիս, մի մարդ, որը ըստ էության անվերականգնելի հարված հասցրել մեր արժանապատվությանը, ազգային արժանապատվությանը, արդյոք նա կարող է ներման կամ հանդուրժողականության, հանդուրժման արժանի լինել, ես ասում եմ ոչ, մի ժողովուրդ, որը պատմության մեջ մտել է որպես քրիստոնեությունը պետական կրոնն հրճակած առաջի ժողովուրդ, մենք հռոմից 36 տարի շուտ ենք տալ քրիստոնեությունը որպես պետական կրոնն հրճակը, մի ժողովուրդ, որը պատմության տվել է քրիստոնեության մեծագույն պոետին նարեկացում, մի ժողովուրդ, միջազգային հանրությանը տվել է Համբարձումյան, Գալամյան, Խաչատուրյան, հասկանում եք, մի ժողովուրդ, տվել է Արշիլ Գորկի, Սարյան, Շարլ Ազնաուր, Լեգրան, այդ ժողովուրդը, ինչ եք կարծում, կարող է հաշտվել իր արժանապատվության նսեմացման հետ, ոչ, չի կարող, հետևաբար ես օրինակ նույնիսկ իմ ուսանողների հետ արտադ դասից դուրս, այսպես ակադեմիական ժամից դուրս զրույցի ժամը շատ պարզվում ասում, եթե կուզեք, սա հեղափոխություն է, ոչ թե հեղաշրջում, հեղափոխություն, բայց արժանապատվության հեղափոխություն, մենք հիմա պետք է վերգտնենք մեր արժանապատվության այդ ռեսուրսը եւ իրացնենք։ Շնորհակալ եմ, պարոն Հարությունյան։ Խնդրեմ։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ 168-ի եթերում ես զրուցում էի Խոսրով Հարությունյանի հետ, ցտեսություն։